Երանի քեզ Տեր, երանի քեզ, որ Աստված ես, որ ստիպված չես լինում սիրել հուդաներին ու ներկա լինել Պետրոսների ուրացմանը։ Երանի քեզ, որ ամեն օր ստիպված չես լինում սեղան նստել նրանց հետ, ում համար կյանքի միակ նպատակն ուտելն է։ Ամենակարող Տեր, գոնե մեկ անգամ պատիվ արա մեզ և ներկա եղիր մատաղի ժամին։ Թող ներկայությունդ ստիպի մեզ հասկանալ, որ ուտելուց զատ շատ ավելի կարևոր է գիտակցել զոհաբերության կարևորությունն ու հասկանալ, որ փորձանքից դուրս գալը աղոթելու պատճառ է, ոչ թե խմելու առիթ։ Տեր, գոնե մեկ օրով աշխարհի դրվածքը փոխիր։ Թող գոնե մեկ անգամ համայն աշխարհը քեզ աղոթի ոչ թե ինչ-որ բան խնդրելու, այլ շնորհակալություն հայտնելու համար։ Ու թող հազարապատիկ երանի լինի քեզ, երբ զղջացող հոգին կաղոթի ու կփառաբանի լինելդ։ Երանի քեզ Տեր, երանի քեզ, որ հոգիդ սուրբ է ու չի չարանում։ Մեր մարդկային հոգիները հաճախ են չարանում։ Սիրո պակասից է Տեր։ Սիրո պակասը մեզ ստիպում է կործանել քո ստեղծած աշխարհը, ուտել կենդանիներին ու նաև իրար։ Չես զարմանում, չէ՞ որ մարդն արդեն մարդ է ուտում։ Ախր դու էլ բազմիցս ներկա ես եղել մարդկային սպանդին ու ցավից անձրևել աշխարհիս վրա։ Քո ստեղծած աշխարհում հիմա ամեն ինչ կա բացի սիրուց։ Քո օրհնությամբ մարդն ամեն բան ստեղծում է իր իսկ ձեռքով։ Աշխարհն օր-օրի ծաղկում է, բայց հոգիներն են չորանում։ Աշխարհը սիրո կարիք ունի Տեր։ Պատիժը մեզ դարձի չի բերում։ Փոխարենն ավելի է կոտրում ու չարացնում։ Մարդկային հոգուն սուրբ ջուր է պետք մաքրագործվելու համար։ Քո սուրբ հոգով մյուրոնիր մեր ծարավը, հոգիներն ու թույլ տուր, որ ծաղկենք։ Մեզ սիրով վարակիր Տեր։ Թող սերը մեզ համար դառնա անբուժելի հիվանդություն ու երբեք չազատվենք նրանից։ Թող մեր պատիժը անբաժանելիությունը լինի ու մենք աշխարհին սեր արտաշնչենք։ Եթե աշխարհին աղետ է պետք համախմբվելու համար, ապա թող աշխարհիս միակ աղետը խաղաղությունը լինի։ Աշխարհին վարակիր 7 համաճարակով, թող նրանցից առաջինը առողջությունը լինի, հետո թող հերթով իրար հաջորդեն երջանկությունը, արդարությունը, համերաշխությունը, աշխատասիրությունը, համբերությունն ու ներողամտությունը։ Թող կամքդ լինի Տեր ու աշխարհս դարձի գա։ Զղջա ու ներում խնդրի, և մինչ աչքերս կտեսնեն ու քո կամքով ներկա կլինեմ բաղձալի պահին, նախ և առաջ ինձ ների՛ր։ Ների՛ր իմ ամեն օրվա գիտակցված ու չգիտակցված մեղքերի համար։ Թույլ տուր, որ յոտնապատկված զղջացող հոգիս արժանի լինի ներմանդ, և այսուհետ ևս զգա օրհնությանդ զորությունը։ Փառք քեզ Տեր, փառք քեզ ամենի ու ամենքիս համար։ Փառք քեզ հավիտյանս հավիտենից։ Ամեն։